doamnă pregătită, scot cu pișe de care pe mine. Dar sunt normale, legale, la distanță. Tăsă. Aprilian patăreaz mi hangamantnerul Sinasilov, când nici am spus, vorbim cu nartele și așteptanțele, e da, i te noriți pe te pergânem în gâne atacană. Bațarapes ca atacan acte, bațarapes ca atacan procesele în paimanul glas. Vor vedea la jenii fiind ca atacan marmine, ajem ci dar voci mi avem bani, ai patăreaz mi hetă când nu ți-am nevoie. Știu că ar să ne cășeam ca atacan ai da, Այն հանգամանքը, որ այդ ազնաժողովը ստեղծվել է ազգային ժողովը, անկախ նրանից, ովքեր են այդ ինչ ազնաժողովի անդամները, ենթադրում է, որ հարցը ինքնին քաղաքական է, այն մասնագիտական քննարկման առարկա չի դառնալու, որովհետև ազնաժողովի ներկայիս կարողությունները ոչ արտաքին քաղաքականության ոլորտում, ոչ էլ անվտանգային մեծ հույսեր չեն նշում բնականաբար։ Ակնհայտ է, որ այդ ազնաժողովը ստեղծվել է որպես Նիկոլ Փաշինյանի, այսպես ասած, ջոկեր, որ նա հանեց այն օրերի, երբ որ խնդիր կար երիշխանության, գրպանից հանեց, դե հա դուք տենց, դե ես ենց սենց, այս, այս, հանկապատանեկան ընկալումների մեջ տարվող, այսպես ասած, քաղաքական պրոցես, որտեղ ակնհայտ է, որ երկու նապաստակ է ուզում խփել Նիկոլ Փաշինյանը. Առաջինը, ստեղծել իր համար անհարմար մարդկանց նկատմամբ, ակնհայտ է, որ արդեն և Արցախի իշխանությունների համար կոմֆորտային չեն, և Սերժ Սարգսյանը կոմֆորտային չի եղել երկրի, քաղաքական ճնշման լծար, և երկրորդը, պարբերաբար հանրային ուշադրությունը շեղել նման տեսակի քննարկումների կամ բացահայտումների վրա։ Տեսեք, անգամ բառապաշարը չի փոխվել, հիմնավորումների բառապաշարը, ազնաժողով ստեղծելու մասին հիմնավորումների բառապաշարը չի փոխվել։ Պարզապես մարտի 1-ը հանել են, դրել են ապրելյան պատերազմ։ Էլի խոսում են Զոհերի, ինձերի փորձում են քարտել Զոհերի հիշատակը եւ այլն։ Ինչ վերաբերում է հիմա ձեր մատնանշած հարցին, ես շատ եմ կարճ բան արել։ Ես հարց հետեւյալն եմ փոխում։ Դուք խոսում եք դիմադրողականության անկումից, մինչդեռ երկրորդ նախագահը ձեզ մեղադրեց, ձեր իշխանությունների մեղադրեց, ասաց անգամ զրահ բաշկոնների գիշերային տեսանելիության սարքեր չեք ապահովել բանակի համար, գնահատական չեք տվել այդ վիճակին։ Ես շատ լավ ասացի։ Դուք ինձ վերագրեցիք մի բան, որ ես իդեպ չեմ ասի, ես չեմ ասի, որ մենք ենք ուժացել, ես ասել եմ կա տպավորություն, հա, ազատությունում չենք խնդրում, եմ ինչ ինչ ցիկեր։ Կա տպավորություն, որ մենք բացառացեք, որ բաղուց ինչ չեք գրել։ Ես անցած մի քանի անգամ հրաժարվել եմ։ Լավ, խոսում եմ, կարող եք հրաժարվել։ Ուղիղ եթե, դեմ առ դեմ ուղիղ եթե, ուրիշ ոչ մի ձևաչափ ազատություն Ռադիկայանը ինձ համար չի կարող ապահովել, որպեսզի ես վստահ լինեմ, որ նա գոնե այդ 25 րոպեն տալու է այն ինֆորմացիան, որ ասում եմ ես, ոչ թե այն ինֆորմացիան, որ հետո ստանում են երկի վրա։ Տեսեք, մենք կարող ենք հիմա իրար տարբեր բաներ հիշացնել, մենք ես կարող եմ հիշացնել Նիկոլ Փաշինյանի հայտնի մի քանի անգամ կրկնված հայտարարությունները, որ ապրիլյան պատերազմը Ադրբեջանին Եվրասիական Միություն մտցնելու մասին։ Քննիչ հանձնաժողովը, այս ձեր ցիտատը կարծում եմ լսելուց հետո, կարող է հրավիրել Ռոբերտ Քոչարյանին լրացուցիչ քննարկման։ Վստահ եմ, որ նրանք պարտավոր են հրավիրել Նիկոլ Փաշինյանին և ստանալ պարզաբանումներ, թե ինչի նկատի ուներ Նիկոլ Փաշինյանը, երբ որ ասում էր, որ Ռուսաստանն է մեղավոր ապրիլյան պատերազմի մեջ։ Ես կարող եմ հիշացնել բազմաթիվ հայտարարություններ, որ արել է Նիկոլ Փաշինյանը իր այսօրվա թիմակիցների մասին, իր ոչ այսօրվա թիմակիցների մասին, հա, ցիտատների կռիվը ամենաանշնորհակալ կռիվն է, որը մեզ տանում է անցյալ, իսկ ձեր մատնանշած դրվագից բացի Ռոբերտ Քոչարյանը մեզ շատ ավելի սուր տարբեր ոլորտներում քննադատության է ենթարկվել։ Այստեղ խնդիրը, որ մենք դրել ենք երկար տարի, արդեն 1 տարի դրել ենք Քոչարյանի գործով, բացարձակ այն չէ, որ մենք այս պահին ունենք քաղաքական շահերի համընկնում։ Խնդիրը շատ ավելի խորքային է և արժեհամակարգային է։ Այն գործը, որ հարուցվել է Ռոբերտ Քոչարյանի հանդեպ, բացառապես քաղաքական է և իր տակ չունի որևէ լուրջ սահմանադրական կամ իրավական հիմնավորում։ Հիմա
վերադառնալով բուն հարցի, այո, ապրիլյան պատերազմը ներկացրեց նաև բանակում եղած բազմաթիվ խնդիրներ։ Ինչպես յուրաքանչյուր պատերազմ ներկացնում է յուրաքանչյուր երկրի յուրաքանչյուր բանակում բանակի խնդիրները։ Եվ ո՞վ պատասխանատու այդ խնդիրների համար։ Եկեք սպասենք քնիչ հանձնաժողովը ծովաշխատի։ Կարծում եմ, որ կարկար չէ, որովհետև եղան բազմաթիվ պաշտոնակություններ, չի դավորվեց, որ ապրիլյանում էր։